TV-32 ավագ դպրոցի աշակերտները առաջին ժամից հետո դաս չէին արել ու ուսուցիչների ներկայությամբ լքել էին դասարանները։ Ամեն ինչ ասում են արել են ինքնաբուխ, երբ իմացել են, որ իրենց տնորեն Աստղիկ Ավետիսյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Հիմա էլ պահանջում են չեղարկել դիմումն ու վերադառնալ դպրոց։ Ուսուցիչների համար էլ անհասկանալի էր, թե աշակերտները ումից ինչ էին պահանջում։ Երեխեքը միջանցներում դուրս եկան, սկսեցին անախորժություններ, էլի սաստեցին իշկան հնարավոր էր, հետո փորձեցին խնդրեցին որ դուրս ելնենք, դինամիկ էին ուզում ինձանից, իհարկե մերժեցի, չտվեցի։ Երկրորդ ժամի արդեն կեսերից դասարանների դուրները բացվեցի, աշակերտները դուրս եկան դասարաններից։ Երբ որ ես որպես տասնեք փորձեցի դիտարկել եւ հասկանալ, թե որն է իրենց դուրս գալու պատճառը, աշակերտների շատերը չգիտեին։ Աշակերտները դրսում էին իրենց պահանջով, իսկ ներսում ուսուցչանոցում մանկավարժների մի մասն էր հավաքվել, մյուսները միջանցքներում էին։ Պարզվեց, որ կոլեկտիվում ևս տարաձայնություններ կան, ովքեր տնօրենի կողմնակիցները չէին, աշակերտների պես դուրս էին եկել։ Բողոքողներ կան, նոր էստեղ են, թող մասնախոսեն, բողոքը ես պիտի չասեմ, իրենք իրենց բողոքը ներկայացրեն ամբողջ ժամը։ Կամ մարդ երբ իրենք ներկայացնեն, թող իրենք իրենք բողոքը ներկայացնեն, դուրս ելան կարծեմ։ Ասում եմ, որ դուք եք դժգոհում հենց տնօրենի աշխատանքից։ Բայց դա ոչ մամուլի արում։ Ինչի՞։ Դա ամեն բան։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում խոսամ, այս մասին չեմ ուզում։ Լարված իրավիճակում էլ ոստիկանների ներկայություններ եղել անհրաժեշտ, թեև նրանց հորդորները դասարաններ մտնելու աշակերտները չէին ենթարկվում։ Հետո դպրոց եկան մարզպետարանի կրթության վարչության ու բաժնի պետերը, չնայած որ այն որպես ավագ դպրոց մարզպետարանի ենթակայության չէ։ Դու մասին նորեմ ընդամենը իմացել, օգտնախարարի զրուցելուց պարզապես հասկանանք, եթե փորձում են դասադուլի միջոցով իրենց կարծիք կամ միտք արդարադրել, տեղեկանանք, ի՞նչն է պատճառը եւ ինչ են ցանկանում։ Հասկանալու համար, թե ինչ է կատարվում, պահանջվեց ընդամենը 10 րոպե։ Կրթության վարչության պատասխանատուները ուսուցչանոցում քննարկում անցկացրեցին, որից հետո դասաprocess-ը վերականգնվեց մասամբ։ Ըստ կրթության վարչության պետի, ուսուցիչների մոտ անորոշություն էր, իսկ տնօրենի դժգոհողներն էլ չէին խոսել։ Ես իշքան հասկացա կոլեկտիվի տրամադրությունից, իրենք եւս մոլորված կարգավիճակում էին եւ չէին հասկացել, թե ու կազմակերպված եւ ինչ ձեվաչափով այս ամենը տեղի ունեցել։ Հայտնի չէր նաև, թե Աստղիկ Ավետիսյանը ինչ բովանդակության դիմում է գրել։ Այն ներկայացվել է Կրթության և Գիտության նախարարություն։ Աստղիկ Ավետիսյանը 3 դպրոցում եղել է, հրաժարականի մասին ոչինչ չի ասել։ Այսօր էլ դպրոց չէր եկել, աշխատակիցների Կրթության վարչության պետերի հեռախոսազանգերին էլ չէր պատասխանում։ Քանի որ մենք նախարարության դպրոց ենք, նախարարությունը դիմումը ներկայացրել, իշտ դիմումի համաձայն պատճառը չգիտեմ ինչն է։ Ոչ, չենք տեսել։ Զանգերին չենք պատասխանում, զանգերին չի պատասխանել ինքը։ Կոնկրետ դիմումի բովանդակության ես ցանուտ չեմ, պարզապես պետք է նշեմ, որ դիմումը այս բարի դրությամբ դիմումին ընդացք տրված չէ, եւ ես մեկ անգամ կրկնեմ, որ տնօրեն այս բանին գդվում է աշխատանքի մեջ։ Դպրոցում հավաքվեցին նաև կառավարման խորհրդի նախագահն ու 3 անդամները։ Հիշեցնենք, որ կառավարման խորհրդի քվեարկությամբ էլ Աստղիկ Ավետիսյանը 2018 թվականի հոկտեմբերի 5-ին վերընտրվել էր տնօրենի պաշտոնում, որից հետո խորհրդի անդամներից 3-ը հայտարարեցին խախտումներով անցկացված մրցույթի մասին, ինչի հետ խորհրդի նախագահը համաձայն չէ։ Հնել է երկու իրավաբան նախարարությունից, խախտում չի եղել։ Չեմ կարծում, եթե խախտում լիներ, այսքան ցկցկվեր։ Արդեն ուրի իրանք չգիտեմ, ուրիշ ինչ են փնտրում տակը, որովհետև անցել է նորմալ օրակարգով 5 ցայնով անցել է տնօրենը։ Մենք անձնավորված որևէ միտում չենք ունեցել դրա մեջ, մենք պարզապես ասել ենք, որ ընդհանրակարգային խախտումներ են եղել եւ կարելի էր այդ ընդհանրակարգային խախտումները վերացնել, նորից ընտրության կարգ սահմանել, որը այդ պահի դրությամբ այդպես չի եղել։ Համարվում է, որ խախտումներ եղել են, բայց դրան չեն կարող ազդել ընտրությունների տասկի վրա։ Հոկտեմբերին տնօրեն վերընտրվելուց հետո 1 ամիս անց Շիրակի մարզի դատախազությունում քրեական գործ է հարուցվել արերևույթ կաշարկ տալու, ստանալու եւ կաշարկի միջնորդության փաստերով։ Աստղիկ Ավետիսյանի այս հրաժարականը արդյոք կապ ունի հարուցված քրեական գործի հետ, առայժմ պարզ չէ։ Իսկ կարգի համաձայն հրաժարականի դիմումը կքննարկվի երրորդ ժամկետում ու կորոշվի տնօրենի աշխատանքից ազատման հարցը։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։